Սոցցանցերում բուռն քննարկման առարկա դարձած Պարուհի Սևակի արձանն է Զանգակատան դպրոցի բակում։ Բացումից ուղիղ 10 օր անց արձանի շուրջ գրքերը չեն հանդարտվում։ Հիմնական պնդումներն այն մասին են, որ տրավերտինից քանդակված կիսանդրին չի արտացոլում բանաստեղծին նրա կերպարը։ Ում նման չի։ Ուզեցել եմ այստեղ արտահայտեմ փիլիսոփա Պարուհի Սևակին, անլրելի զանգակատուն Սևակին եւ ոչ թե լուսանկարչություն։ Մենք որ միասին նայում էինք, ինքն է մեր խնդիրը, հարություն, որ պահենք խարակտերը, Պարուհ, ով նայի ասի Պարուհն է։ Քանդակի վրա Թոքմաջյանն աշխատել է 2 տարի։ Բանաստեղծի տուն-թանգարանի տնօրենի հետ նախ քննարկել է արձանը տեղադրել տուն-թանգարանի մոտ, ապա որոշվել է այն տանել Զանգակատան դպրոցի բակ։ Արձանը քանդակագործի նվերն է գյուղի դպրոցին, որտեղ դեկտեմբերի 5-ին դրա հանդիսավոր բացումներ։ Եղել է թանգարանի եւ գյուղապետարանի նախաձեռնությամբ իրենց խորհրդակցությամբ որոշվել է, որ տեղադրվի դպրոցի բակում։ Շատ ուրախացանք, ասեմ, որ այստեղ մեր հողակցի արձանն է տեղադրվելու, մեր հողակցի կիսանդրին է տեղադրվելու։ Սա ուրախալի է, մեզ համար հպարտություն է։ Աղմուկն ինչից երբ սկսվեց, դպրոցի ղեկավարը չի կարող ասել։ Քննադատողները ըստ նրա նշում են Սևակին նման չէ։ Որպես նվեր ընդունել ենք դա։ Ընդունել ենք որպես արժեք, որպես աշխատանք։ Այսինքն փորձել ենք քանդակագործի աչքերով նայել, ինչպես մեկնաբանում է ինքը, որի մեջ կա հոգեբանություն, կա միտք, կա գաղափար, այսինքն տեսնում ես, ինչքան էլ ասենք նման չլինի, բայց մենք Սևակ պետք է տեսնենք, Սևակ Դուք տեսնում եք։ նկատենք։ Այո, ես նկատում եմ, ինչու՞ չէ։ Հարցի հետ կապված քննարկումներ ըստ Ադամյանի դպրոցում լինում են։ Յուրաքանչյուրն իր կարծիքն է հայտնում։ Հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհին օրինակ նշում է, ամենևին չանտեսելով քանդակագործի տարիների վաստակը, բայց կցանկանար Սևակն ավելի վեհ ու խրոխտ երևար։ Սևակը համաժողովրդական փառք ու սեր է վայելում եւ այդ սերը, փառքը, այդ անունն ու ճանաչումը ես մի քիչ այլ կերպ եմ պատկերացնում։ Կոլեգաները ձեր մեծ մասը դեմ է թե կողմ։ Մենք, որ ասեմ, որպես այդպեսին չենք խոսել, չենք քննարկել, բայց ամեն դեպքում ես ասենց ընդհանուր առմամբ եթե ասեմ, շատ հիացած չեն։ Բայց այն որ պետք է հեռացնել թե ոչ, նման բան ես էլի եմ ասում, ժամանակը ցույց կտա։ Զանգակատան դպրոցի աշակերտ Հայկ Մարգարյանին զայրացրել է, որ միջոցառման օրը աշակերտներից ոչ մեկը կարծիք չի հայտնել արձանի գեղեցիկ կամ տգեղ լինելու մասին, բայց սոցհարթակներում երեխաներն ըստ նրա թիրախավորվել են, ասում է աշակերտների գյուղացիների հասցեին վիրավորանքներ է կարդացել։ Գրում են, որ երեխաները տխուր են, երեխաները չեն ուզում, երեխաներին ստիպողաբար են բերել։ Ես ուզում եմ ֆիքսել, որ նման դեպքերը պարզապես անթույլատրելի են։ Դպրոցից ոչ շատ հեռու բնակվող Սեդան Ազարյանն անկեղծացավ, արձանը չի տեսել, աղմուկ չի լսել։ Լուսանկարը ցույց տվեցինք, արձագանքեց։ Պարուհի Սևակի ծննդյան օրն է գալիս, նախ մեկ, երկրորդն էլ ստեղ էս գյուղը այնքան մեծամեծ մարդիկ ա տվել, հետո անունով գյուղ ա եղել։ Ձեզ հարցնեն, կուզեք հեռացնել արձանը, թե ոչ, ինչ կասեք։ Չէ, թող մնա, ինչի խմարես հեռացնում, մարդիկ մի բան մտածել է, որ այդ արձան դրել է։ Քանդակը կմնա, թե կտեղափոխեն այստեղից, պատասխանն ըստ Սևակի տուն-թանգարանի տնօրենի կտա առցանց սոցհարցումը, որը նախաձեռնել են գյուղապետարանի հետ։ Գյուղապետի հետ հանդիպեցինք գյուղացիներին, խոսեցինք, բայց որպեսզի ավելի ամբողջական պատկեր ունենան, որոշեցինք, որ այդպես ավելի արագ կպարզենք մեր համագյուղացիների կարծիքը, եւ այս պահի դրությամբ 85 եւ ավել տոկոսով կարծիքն այն է, որ դի քանդակը հանվի։ Դպրոցի տնօրենի պաշտոնակատարը ավելի շատ կուզեր ոչ թե հեռացվեր, այլ քանդակի վրա շտկումներ արվեին։ Պատկերացնում եմ, որ պետք է տանկ կտարվի նրա վրա եւ այդպես ավելի նման լինի։ Քանդակի ճակատագիրը որոշող առցանց հարցման արդյունքները կամփոփվեն երեքշաբթի։ Մայա Խաչատրյան, Արտակ Գևորգյան, լուրեր։